Դա ես չգիտեմ, Տիգրան ջան։ Այս այրողությունը։ Կարծում եմ քնարին մարդկայնորեն կարելի է հասկանալ։ Իսկ ինչու՞ նա պրոբլեմը։ Խնդրեմ, թող ինքն էլ ասի։ Տաթև։ Հա, Տիգրան, ես ամեն ինչ հասկանում եմ։ Հոգուս խորքում հասկանում եմ, որ քնարը գուցե ճիշտ է, բայց սիրտս էս ամենին դեմը։ Հա, Տաթև ջան, ես քեզ հասկանում եմ, որովհետև վերջին իրադարձություններից հետո իսկապես դժվար է վերաբերմունքդ մարդու նկատմամբ փոխել։ Բայց այդ ամեն ինչ հոգեբանական նեղվածություն է։ Տաթև ջան, դու ես քայլով կկարողանաս այդ կնոջը հոգուդ խորքում ներել։ Հա, Տիգրան, բայց ես ուղղակի վախենում եմ։ Ինչից ես վախենում։ Ինչա վախենում ես, որ քնարը կարող է իր թոռանը վնաստա։ Չէ, այ տեսնում ես։ Տաթև ջան, դա ի վերջո կարող է շատ լուրջ խնդիր առաջացնի։ Ես մի բան հստակ գիտեմ, որ մարդը պարտավոր է իր ներսի վախերն ու բարդությունները հաղթահարի։ Հա, իսկ եթե Աշոտիկին որթեգրեն ու հետո չթողնեմ, որ երեխուս հետ շփվեմ։ Այ աղջիկ ջան, այդ մարդիկ ասեցին, որ չեն ուզում երեխեն իրենց հետ ապրի։ Այն մարատը նույնիսկ ուզում է, որ մի որոշ ժամանակ ընդհանրապես ոչ ոք չիմանա այդ մասին։ Լավ, ինչ եք ուզում։ Զանգեք, ասեք համաձայն եմ։ Տաթև ջան, չես ուզում, զանգի ու ասա։ Տաթև, չես մտածում, որ էլ ավելի կբարդացնես իրավիճակը։ Դու շատ լավ գիտես, որ քնարը շատ անկանխատեսելի մարդ է, ու կարող այն տեսակ քայլեր անի, որ քո վախերը էլ ավելի շատանան։ Տաթև ջան, ինձ լսի։ Էս շատ լավ հնարավորությունը, որ ձեր ընտանիքի վրա վերջնական հանդարտություն ու խաղաղություն իջնի։ Դեռ հարցեր կան չբարձված։ Ու մի արա այնպես, որ քնարն ու մարատը այդ հարցերը նորից գլուխ բարձացնեն։ Լավ։ Դու մաման ճիշտ եք։ Ուղղակի իմ եսը չի կարողանում ուժ գտնել իր մեջ ու լավություն անել քնարին։ Ես կզանգեմ ու կհրավիրեմ իրենց մեր տուն։ Ապրես, շատ ճիշտ որոշում էր։ Ես էլ գիտեք ինչ կանեմ, հենց հիմա կզանգեմ իմ համակուրսեցուն, թող ինձ իրավաբանական խորհուրդ տա։ Ես այդ օրենքները մի քիչ լավ չեմ հիշում։ Ու կաշխատեն գործը այնպես դասավորել, որ քո վախերը անհետանան։ Հա, Տիգրան ջան, շատ լավ բան մտածեցիր։ Հենց հիմա կճշտեմ։ Ալո, Գևորգ, բարև։ Բարի լույս, ո՞վ է։ Տիգրանն է, Նազարյան։ Բայ, Տիգ ջան, բարև։ Ես ի՞նչ խաբար ա, հազար տարի ա ձնեն չէի լսել։ Հա, Գև ջան, շատ խառն եմ։ Հա, թեթևակի տեղյակ եմ, ինչա կատարվում քաղաքում։ Գև ջան, ինձ իրավաբանական կոնսուլտացիա ա պետք։ Յա, մեր կուրսի գերազանցիկը ինձ այս կոնսուլտացիա ա ուզում, զարմացրի իր ապեր։ Ինչ հարց ա։ Որթեգրություն։ Պարզ ա, այդ մասը լավ չես սովորել, քանի որ այդ մասը ես էլ լավ չեմ հիշում ու վաղուց այդպիսի գործ չեմ ունեցել։ Հեռախոս հեսա գտա մեր օֆիսի ամենալավ մասնագետին, պայմանավորվեք, հանդիպեք ու զրուցեք։ Լավ։ Ալո, բարև ձեզ, ես Աննան եմ։ Բարև ձեզ, շատ հաճելի ա, Տիգրանն եմ ես։ Երբ կարող եք հանդիպել։ Եթե ձեզ հարմար է աշխատանքային օրվա վերջում կզանգահարեմ ու կպայմանավորվենք որտեղ հանդիպել։ Եղավ, շատ բարի, ես անպայման կգամ։ Դե, առայժմ։ Առայժմ կհանդիպեմ մասնագետի հետ ու ամեն ինչ կպարզվի։ Ապրես, Տիգրան ջան, բայց բոլոր դեպքերում կարծում եմ պիտի զանգել քնարին, սպասում եմ։ Հա, Տաթև ջան, զանգի ասա, որ համաձայն ես ու ասա, որ մեր իրավաբանն է զբաղվում ես հարցերով, թող հենց սկզբից տեղյակ լինի։ Զանգի։ Դե լավ, դեռ գործեր կան շատ անելու, ես գնամ։ Գուցե մի բան ուտեիր։ Չէ, Տիգի նվարդ, շնորհակալ եմ, հաջողություն։ Լավ, հաջողություն։ Այսօր ոնց ես։ Շատ լավ, պետքերը շատ արագ սպիանում են։ Ինձ թվում է պետք է դադարեցնենք բոլոր դեղամիջոցները, որովհետև հիմա դրանք ավելի շատ վնասում են, քան օգնում օրգանիզմին։ Հան պապ, կարում ես դիմանաս։ Դե, չդիմանամ, ինչ պետք անեմ։ Մանավանդ որ սենց գեղեցիկ բժշկու է ասում, ուրեմն պետք է դիմանամ։ Եթե 3 անգամ էլ վրաս կրակեն, էլի պետք է դիմանամ։ Դե որ կատակում եք, ուրեմն արդեն առողջանում եք։ Դե որ առողջանում եմ, պետք է ձեզ մի բան խնդրեմ։ Ինձ ու Կարենին մենակ թողեք, հա,
մենք մի քիչ խոսալու բան ունենք։ Շատ լավ երեխեք են։ Լավ ասատենամ իշնորություն կա, որտև ես էլ ահագին բան ունեմ քեզ ասելու։ Դե մի փոքր իրարանցում ա քո բացակայության հետ կապված։ Համել բանկային հաշիվներն ես առաջացրել։ Մեր իրավաբանը զանգել ա վերևներ, ասել են արդեն վաղ ամեն ինչ կկարգավորվի։ Մեր հետ ո՞նց է։ Լավ ա, ակտիվ գործունեություն ա ծավալել, ու ուզում եմ դրա մասին էլ իմանաս։ Հա, ու որ ֆրոնտում։ Պապ, ես ամուսնանում եմ։ Անի հետ։ Հա, պապ։ Այդ լավ ա, որ սովորում ես կյանքում ուզածդ հասնել։ Այստեղ մի հարց կա, որ ես պետք ա ճշտեմ։ Այն օր դրանից հետո թույլ կտամ, որ ամուսնանաս։ Ինչ հարց։ Վաղանի մայրիկին հետդ բեր, ուզում եմ հետը խոսամ։ Իսկ ինքը տեղյակ ա, թե ինչ ա կատարվում։ Հա, ոնց տեղյակ չի։ Մամայի հետ արդեն հարսանեկան զգեստ են ընտրում։ Հետաքրքիր ա, ուրեմն ես սխալվում եմ։ Բայց բոլոր դեպքերում վաղը հետդ բեր։ Պապ, բայց էստեղի մասին պտի ոչ մեկ չի մանա։ Ապակա զոնքա ջետ, բերան բացքին չի։ Այդ դու որտեղից գիտես։ Ավաղա կգա, հետը կխոսեմ, կիմանաս։ Լավ, իսկ ուրիշ նորություններ։ Ոչ մի։ Ախի չես ասում, որ մեր այդ ապահարձ արա ձևակերպել։ Որտեղից գիտես։ Այ Կարեն, Կարեն, դու մոռանում ես, որ ես բրլյանտի ներսես տեղ։ Ամեն դեպքում ես դեմ չեմ, թող ոնց ուզում անենց էլ ապրի։ Ու հա, ամեն դեպքում դու լավ կվերաբերվես մորդ, հասկացար։ Հա, պապ։ Քերուտը հանդիպումը ոնց անցավ։ Նորմալ։ Շատ էր վշտացել իմ անհետացման համար։ Ամենայն դեպս ցույց էր տալի, որ անհանգստացած է։ Հա, բա պետք է անհանգստանալ։ Բա ինչ պետք անի։ Լավ, հիմա ուշադիր լսի ինձ ինչ եմ ասում։ Բանկում մեր պահոցում մի հատ իր կա, որից էլ առաջացել ես ամբողջ հարայերոցը։ Դու լավ գիտես ես ինչի մասին եմ ասում։ Հա, գրողի տարած զապինկայի։ Ապրես։ Այդ զապինկեն, ավելի ճիշտ զապինկեքը, գրողի տարած չէ։ Այդ զապինկեք հեսնանից շատ տարիներ առաջ 4 կապը կտրած երիտասարդ են տարել մի ծեր կնոջ տնից, ու էլի ուրիշ բան էր։ Ու այդ գործը մինչև հիմա բացված չի։ Հասկանում ես, չէ՞ ինձ։ Հա, պապ, հասկանում եմ։ Բացի այդ 4-ից էլի մարդիկ կան, որ գիտեն, թե ինչի ինչոց է, ու բոլորն ուզում են իրանցով անել։ Բայց այդ ինչ գին ունի։ Շատ մեծ գին ունի, համ շատ մեծ քարեր են ու շատ մաքուր, բայց կարևորը դրանց տակ փորագրված գաղտնագիրն է։ Ինչ գաղտնագիր։ Թվեր են, ամեն զապնկի տակ 4 թիվ, ու այդ 8 թվերը պետք է բացեն գաղտնի պահոցը։ Ուր։ Երկրորդ զապնկեն ուրաբա։ Երկրորդ զապնկեն քո ընկեր Խորենի հետ գնացել է Ամերիկա։ Համ ասում ես բիծես ուրա։ Բայ, էս ժամին ուր պդի լինի տղաջան։ Գործի ուրա։ Ու այսօր այրոպորտում էր։ Հա։ Նա։ Հլը տես ոնց է, Ժասմինը կհավանի։ Շատ սիրուն ա, իհարկե կհավանի, ես որտեղից։ Ճիշտ ես, ամամ, նշանածից ես պետք ա զարդել առնեմ, ոչ թե դուք։ Հա, ճիշտ ա, ճիշտ ա, շատ սիրուն ա։ Ու ես էլ սկիզն, ամամ։ Ես էլ քեզ, կծախսես։ Նիկ, ես ամեն ինչը քեզ որտեղից։ Լոտո եմ կրել։ Ճիշտ ասա, խումար ես խաղացել։ Մամ, լոտո եմ կրել, լոտո,
Չի լոտոն խումարը։ Դե խումարի անշարտ ձևնա։ Անշար։ Հա։ Նիկ, ճիշտն ասա, հերդ որ իմանա նորից խումար ես խաղում, չէ, քեզ էլ ինձ էլ կսպանի, Նիկ։ Մամ, ասում եմ լոտո եմ կրել։ Նիկ, ի՞նչ լոտո։ Անշար լոտո։ Նիկ, ես քեզ լուրջ եմ ասում։ Մամ, ասում խումար չեմ խաղում, ուրեմն չեմ խաղում։ Դու ավելավ մտածի բիզուս հետ, որն ենք գնում Ժասմինի ձեռը խնդրելու։ Երբ որ հերդ կորոշի, Նիկ, հավատամ քեզ, ես մաքուր փողա։ Էն էլ ի՞նչ մաքուր, մամ, հալալ քրտինքով ու ուղեղով աշխատած։ Շեֆ, դեմքիդ արտահայտությունը հետ դուրս չի գալիս։ Առավոտ շուտ Աշոտ Պապիկյանն անգել մեքենայի տակ, դիակը տարել են մորգ։ Այ քեզ նորություն։ Հիմա ի՞նչ անենք։ Իրականում լավ է դասավորվում, գիտես, այդ գնջելոն լրիվ ավելորդ կերպ արել դարձել, այդ վարորդին կարելի է պարգևատրել, քեզ ազատեց մի տհաճ գործից, իսկ այդ ջահելից ինչ կա։ Ոնց հասկացա, բանից բեխաբար ա, զանգել խոսացել եմ։ Դրա ժամանակն էլ ա եկել, դրան ձերբակալեք։ Հա, ու զանգի Նազարյանին, որ երկուսով էլ ինքը զբաղվի, դու առաջին մի երևա, դու մենակ զբաղվի ներսեսին փնտրելով, հասկացանք իրա։ Հասկացա շեֆ։ Ուրեմն առաջ։ Ինչ-որ շատ չեն զուգադիպությունները։ Հախոր։ Մեր ինչ ես անում։ Մարդ եմ փնտրում, եթե ես քո մասին չմտածեմ, քո աչ պետքը չի։ Ում ես փնտրում, ինչ արել։ Թոնի Սայմոնին, կամ չգիտեմ իրա պրոդյուսեր, չգիտեմ մենեջեր, կապ չունի ով ա, մեկը ովոր կապ ունի իրա հետ։ Գտի ու իրա ասել ենց անպայման ասա։ Ինչև քեզ ասել են, նախ ինքս կայցել եմ։ Միասին կգնանք։ Դես որ ասում եմ, դու քո մասին չես մտածում, նախ ես, հետո որ պետք եղավ, նոր դու կգնաս։ Ինչ տարբերություն։ Շատ մեծ, թողանեմ հետո կիմանաս։ Հա դու են ասա, քեզ արջբերեմ, թե արել ես արդեն ինչ որ ասել եմ։ Հեմեր, պարավական բաղդեր են դրան։ Պարավականա ինչա, ես հավատում եմ, եթե արջունեք, արանենց ոնց որ ասել եմ, եթե չէ ես կգնեմ։ Չեմ արել, բայց լավ կանեմ։ Այդեղ չգիտեն, չէ, որ ես ու դու իրար հետ կապ ունենք։ Չէ, չէ։ Շատ լավ, ուրեմն սպասի զանգիս։ Դեսպա։ Վերջապես հանդիպեցինք, մուր։ Ես Խաչիկ ջան, կոտրված, չարտված, գիշերը ցերեկ արել, ցերեկը գիշերը արել, ոչ հանգիստ ունի, ոչ դատարանի։ Էլմիր, Էլմիր, ես դու բայց այսօր նպատակով գործի չես գնացել, կամ վարես լասա։ Է, Խաչիկ,
Աղջի ջան, այդ բայատի թարգի է։ Ես դու գործի չես։ Տյասի, իմ ամասեց երկոր մի արի։ Ժոնո նուրա։ Գնաց, նոր գնաց։ Խաչիկ։ Խաչիկ։ Դասի ինչ։ Խաչիկ ջան։ Ոյք, դո ինչ։ Առաջ լիներ չէի ասի, բայց հիմա կասեմ։ Բերուներ, աղջի ջան, դու խոսալու ցավ ունես, ես դու խոսալու ես ինչքան նյութ ունես։ Վայր, նյութ, Խաչիկ ջան, նյութ ինչքան ասես, մենակ դու կարաս ճշտես, Խաչիկ։ Բերուներ, այդ ինչ պետք, ես ես որ առատ չէիր կրնասեր, հեմի կրնասես, հելսա։ Հիմա կասեմ։ Հիմա կասեմ, Խաչիկ ջան։ Էսի, էսի, օնիկն ա բերել, էսի օնիկն ա բերել, օնիկն ա բերել, հող ու զարտել, օնիկն ա բերել, ասեց զարտերը Ժասմինայի համար են բերել, հողերն է կեզ համար կարող ես ծախսել։ Երմի էր։ Հաբա, ու չս հավսի գորդից։ Ասես լոտույա կրել։ Ոյքո մի ամիկ դիրու թերն արից եմ։ Խաչիկ, սկզբից ինձ էլ թվաս թե խումար ա խաղացել, բայց մտածում եմ, եթե խումար ա խաղացել, ինչի ասենց հանգիստ բերում դնում տունը։ Էլմիր, ես սլակոտ ինչ կուսեմ հեսնից, աղջի ջան, այլ պետում զանգետ աղկա։ Հեսա կզանգեմ, Խաչիկ ջան, մենակ իմանանք էլ խումար չի խաղում, գնանք հանգիստ խղճով Ժասմինայի ձեր կխնդրենք։ Աղջի ջան, զանգետ աղկա։ Ահա, կզանգեմ։ Ելու զանգե թողկա, ես կա հասկնամ, խաղատ է չի խաղա։ Խաչիկ ջան, եթե իմանաս նորից խումարը խաղում ինչ կանեմ։ Զանգե թողկա, դու պետ չէ որ մեր ես տեսնես ինչ կենեմ, կենեմ հետո կտեսնես, զանգե։ Մտածում եմ, որ ասված մարդկանց էր է սր բաժանում։ Դուր էիր։ Սովորաբար մարդկանց բարևին կարելի ապատասխանել, որովհետև բարև Աստծուննա։ Բարև, ինչ ես եկել։ Ուզում եմ իմանամ Խորենից լուր չունեք։ Ունենք, բայց ինձ չի թվում, թե այդ լուրը քեզ դուր կգա։ Բայց իմ համար կարևորը, որ ինքը լավ լինի։ Մեղկա, խելոք ջահել տղայա տաղանդավոր։ Չէ, բան չի եղել, Խորենը ողջ ու առողջ է։ Վերջ, բավարարված ես։ Ինչ լավ է, կարևորն էլ է դա, իսկ որ տղա։ Գիտես Մերի, եթե մի ժամանակ ուզում էի, որ Խորենից հեռու մնայիր, հիմա հեչ պետքս չի։ Ինչի, հետ ինչ ա փոխվել։ Շատ բաներ են փոխվել, ու դու ոչ մի բան չես կարողանել, որ խանգարես մեզ։ Իսկ ես երբեք էլ խանգարողի դերում չեմ եղել։ Միշտ օգնել եմ, ափսոս որ չես հասկացել։ Այս Խորենը իմ համար ուղղակի ընկեր է, ու ես շատ եմ ուրախանում, որ ինքը երջանիկ է։ Իսկ ինչի պիտի հավատամ քեզ։ Որովհետև ճշմարտությունն եմ ասում, կհավատաս թե չէ, դա քո խնդիրն է։ Իսկ Խորենից ինչ ես ուզում։ Իմ ու իր ճակատագրերը կարծես նման են։ Երբ որ ես եկա Ամերիկա, ես էլ էի լրիվ մենակ, դրա համար էլ փորձում էի օգնել։ Ի տարբերություն քեզ, Մերի ջան, Խորենը մենակ չի, Խորենը մեզ ունի, ու ավելին, Խորենը արդեն ընտանիք ունի։ Շատ ուրախ եմ,
Ուղղակի ուզում էի իմանալ, որ ամեն ինչ կարքին է։ Շնորհակալ եմ տեղեկության համար։ Խնդրեմ։ Իզուր ես ինձ ատում։ Եթե ինչ-որ բան մեղավորեմ, ուղղակի կարող ես ասել։ Ինձ դժվար չի մեղքս հասկանամ ու ընդունել։ Հաջողություն։ Ոչ մի խնդիր, Տաթև ջան, եթե լավ մասնագետա, թող գործն անի, Մարատը ինչ պետքա կվճարի։ Լավ է, դեպքում Տիգրանին կասեմ համարը կտածես, կզանգեք, կպայմանավորվեք, կհանդիպեք։ Տաթև ջան, չես պատկերացնի ինչ արեցիր ինձ համար, մեզ բոլորիս համար։ Ես ամբողջ կյանքում երախտապարտ եմ լինելու քեզ, ու դու դա կզգաս քո ու քո հարազատների կյանքում։ Ես ինձ շնորհակալ, Տաթև ջան, շատ։ Գիտեք ինչ եմ ուզում, երբ որ երեխան արթնանա, գնանք զբոսանքի, հա՞։ Գնանք մանկական այգի, դու էլ մի քիչ մաքուրոտ կշնչես, նվարդին էլ չի խանգարի, համել կնշենք ես երջանիկ օրը, խնդրում եմ էլի չմերժեք։ Շատ լավ առաջարկ արեցիր, Քնար ջան։ Գնանք, Տաթև ջան, վաղուց տնից դուրս չեմ եկել։ Լավ, գնամ, տեսնեմ երեխան արթնացել է, պատրաստվենք, գնանք։ Իսկապես երջանիկ օրը, քեզնից էլ շատ շնորհակալ եմ, նվարդ ջան։ Այս է ամբողջ իրողությունը։ Ուղղակի ասցի ավելի հեռվից սկսեմ, որ բոլոր նրբերանգները ավելի հասկանալի լինեն։ Նորմալ է, չեմ կարծում, որ բարդություններ լինեն։ Օրենքը իրականում նմանօրինակ իրավիճակներից ինքնին որոշակի ապահովագրում է իսկական ծնողին։ Ավելի լավ։ Կներեք։ Ալո։ Հա, Տաթև ջան։ Իսկապես։ Լավ, մի րոպե։ Այս գործի բոլոր մասնակիցները հենց հիմա մոտակայքում զբոսնում են։ Կուզենաք միանգամից ծանոթանալ։ Ինչու՞ չէ, գնանք։ Լավ։ Տաթև ջան, մենք մի 15 րոպեից կմիանանք ձեզ։ Հա։ Մեր հաշիվը կբերեք։ Փաստորեն շեֆիս հետ միևնույն կուրսում եք սովորել։ Հա, Գևորգը հիանալի անձնավորություն է, իսկապես ազնվագույն մարդ։ Զարմանալի է, ինքն է նույն բանը ձեր մասին էր ասում։ Դե ո՞ն Գևորգն է ասում։ Հա, ու նաև ասում էր, թե չի հասկանում, ոնց եք դիմանում այդ համակարգում։ Կարող եմ ասել գաղտնիքը։ Լսում եմ։ Ճիշտն ասած, ամենասիրածս կերպարը մանկուց Շերլոք Հոմսն էր։ Դե երբ իրավաբանականը ավարտեցի, չէի պատկերացնում, որ մեր երկրում էլ մի օր մասնավոր խուզարկուի կարիք կզգացվի։ Մնաց քնիչի կարիերան։ Գնանք։ Գնանք։ Կարեն ջան, գնացիր հիվանդանոց։ Ներսեսը ո՞նց էր։ Լավ էր, մամ, արդեն առանց ցավազրկողների է։ Խոսեցիր հետը։ Հա, շատ երկար խոսեցինք, իմ ու Անի մասին էլ պատմեցին։ Դե լավ է։ Ինձանից չհարցրեց։ Հարցրեց, բայց նորմալ ամեն ինչ։ Դու մին եղավ իմամ։ Այսինքն։ Մամ, ինքը ամեն ինչից տեղյակ էր։ Ոնց, բայց ինչպես։ Դե հանգիստ եղ իմամ, նորմալ ամեն ինչ։ Գիտես, պապան ես մահափորձից հետո շատ ա փոխվել, ու քեզ չի մեղադրում, քեզ հասկանում ա։ Արես, ինչ աստեղ կատարվում։ Վայանի, գժանոցը։ Ինձ թվում է, ես արդեն ձեր ընտանիքի մի մասն եմ, չէ՞։ Լավ կասեմ, Նինան բաժանվել է Ներսեսից։ Լուրջ ես ասում։ Հա, մանրամասներ մեզ չեմ ուզում խորանան, բայց փաստը մնում է փաստ։ Հայ քեզ բան։ Բա հետո։ Գիտես, համ, որ ճիշտն ասեմ, իրանք սաղ կյանքում էլ ոնց որ ֆիկտիվ նի ամուսնացած լինեին, ու հիմա որոշել են միմյանց ազատություն տալ։ Բայց հուսով եմ, էդ մեր հարաբերություններին չի խանգարի, չէ։ Հուսով եմ, որ չէ։
Արի գնանք միտեղ։ Ուր։ Չգիտեմ։ Գնանք միտեղ զբոսնենք կամ պարենք։ Արի ինչ որ աղմկոտ տեղ գնանք։ Գնանք։ Ռու։ Ապ։ Աշկից սուտը ճիշտ է դուրս գալի։ Գտնի սուտա որ ճիշտ է դուրս գալի։ Ոնց որ ես Նելի մարդը սաղա։ Դրա սուտը որն էր չճակը։ Արա դե հետը խաղ էի խաղում, խաղը իրականություն է դարնում։ Այսինքն, բլը միրատ էր, սիրա արվել ես լիկայի։ Արա չէ, ինչ ես խոսում։ Հա, չես մտածում, որ մի օր սենց զարթնելու է, ու ասի ես սովա։ Ով, լիկա։ Հա։ Ասի լիկան միջև ուշքի գա, մենք հլը ժամանակ ունենք, դրա համար եմ ասում պետք ա շտապենք։ Չգիտեմ, Հակ, ես չեմ կարծում, որ Նելիի վստահությունը կարաս ձեռք բերես։ Նելիի վստահությունը արդեն ձեռք բերված է։ Լսվածն է։ Նելին արդեն ինձ հավատում է։ Կարողա ցույց է տալիս, որ հավատում է։ Ինչ իմաստ ունի անկապ դերասանություն անելու։ Ինչի համար։ Ապա շոշափում ա քեզ։ Ուզում ա տենա ով ես, ինչ ես ուզում։ Նելին, որ միամիտ ինչի միանշանակ համաձայն են։ Բայց թե իրան հիմա հավատարի մարդիկ են պետք իրա կողքը։ Կարևորը, որ իր հավատում ա, որ ես գժիպես սիրում եմ իր աղջիկը։ Ես գիտեի տենց խաղեր մենակ թատրոնում ա լինում։ Ռուբ ջան, մեր կյանքն էլ են բեմադրում, էլի։ Բեմադրել պրծել են արդեն։ Ասի դու եմ Վանոյին տեսար։ Չէ, էլը։ Ոչ չէ։ Եղբայր, ասում եմ, վրազ է, շուտ է պետք անել, ես մոս էլը չէ։ Հա, կտենամ, լավ։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև։ Ինչով կարող եմ օգնել։ Անունս Մերի է։ Շատ ուրախ եմ, Նելի։ Դուք Թոնի Սայմոնի պրոդյուսերն եք։ Այո։ Այսինքն, այն հարցերը, որ ուզում եմ ուղղել Թոնին, պետք է ձեզ ուղեմ։ Այո։ Ճիշտ հասկացաք։ Լավ։ Այդ դեպքում եկեք խոսենք Թոնի Սայմոնի վերջին ստեղծագործության մասին։ Լավ, խոսենք, բայց ի՞նչ խոսենք։ Ուզում եմ հասկանալ, այդ ոնց այդ ստեղծագործությունը հայտնվեց Թոնիի մոտ։ Չի հասկացա, այսինքն դուք չգիտեք, թե կոմպոզիտորների մոտ ստեղծագործություն ինչպես է ծնվում։ Ուզում եք ասել, որ այդ ստեղծագործությունը Թոնին է գրել։ Եթե իր հեղինակությամբ ու ստորագրությամբ է հնչում, ուրեմն ստեղծագործության հեղինակն էլ ինքն է։ Կարող եմ Թոնիի հետ խոսել։ Մերի ջան, Թոնիի բոլոր հարցերը ես եմ լծում, եթե որոշ հարցեր ունես, խնդրեմ, միայն թե շատ արագ ես պիտի դուրս գամ։ Ուզում եք ասել, հնարավոր չէ ապացուցել այն, որ այդ ստեղծագործության հեղինակը Թոնին չէ։ Կրահեցիք։ Իսկ հնարավոր չէ, որովհետև դա Թոնի ստեղծագործությունն է, և հեղինակային բոլոր իրավունքներն էլ պաշտպանված են։ Թոնին էլ է այդ մտքին, դե որ այդ ստեղծագործության հեղինակը ինքն է։ Չէ, Մերի ջան, Թոնի միտքը ես եմ, եթե հարցերը սպառվեցին, վերջացնենք մեր զրույցը, ես շտապում եմ, տեղ պիտի գնամ։ Վերջացնենք զրույցը, չնայած հարցերս չսպառվեցին, ավելին ավելացան, և խոստանում եմ, որ այդ հարցերը ձեզ կուղվեն ուրիշ ատյաններում։ Խնդրեմ, որտեղ և երբ կուզեք։ Անգարետը։ Ինչ ես անում։ Կապրել հրեշտագին կսպասեմ, որ կայեր տանք։ Բա, բա այդ ինչ շուխուր է իր դրե, ինչ այխ է։ Հեջ, ոնոչան, գորխուն այում զիմար։ Ուր խծել։ Հա։ Ինչի համար բա։ Ուր խծել եմ, որ մի արդեն հանգի, իսկ գնամ էր տանք։
Ո՞ր ես դաս։ Մնա էլի։ Մնա ինչ են, մանը ջան։ Արդեն տղես։ Նշանացին զարդ կարնեի, մորը պարակ ու դահուր, մեր էր տարուտ ուրեն է, էլ ես մնամ ինչ են եմ, իմ մնալս ավել ուրդը, ավել լավ է թե ակուկա ես կերտամ, լաշը չէ գավ։ Չէ բա, չէ գել։ Ակուկա էլի։ Բա, կարող է դու էլ Բա բայց ճիշտ են էլի ասում, որ լայնականցիկ հումորով ժողովուրդ են։ Այդ է հոգեդար ծերիչ։ Դո մենք ով ենք այդ տղատ, որ կաս, մենք ով ենք որ հումոր են են։ Դո թող հանգիստ մերնի մայ տղե ինչ կուսես։ Բայց ինչ վատապա, կարովորը գնանք պատվող նամուսով Ժասմինի ձեռը ուզենք, դա չի։ Այդպես է, բայց Անուջա, մինչև պատվով նամուսով երթալ Ժասմինի ձեռը ուզելը, դու հիմա ինձի պիտի պատվով նամուսով սստե, քեզ հետ կամ փո ուտից, որ համ զարդ ես արել, համ է մորդ փարայս տվել, հլե 50,000-ը չեպս կուզել դիմիր։ Ասեմ պա, երկա մտածելուց հետո հասկացա, որ երկա տղա եմ, ու մինչև հիմա դուք եք ինձ պահում, հագցնում, ուտացնում, դե էլ ամուսնանալու մասին բան չասեմ։ Այդեղ, ես երկա խորատայր ենք, Անո ջան, լավ էլ խորատայր ենք, բայց հարցից չպատասխանեցիր այդեղ, ես ֆռում ես բերես, հետ փողերը քեզ ուրդից։ Ասեմ պապ, դե բդիս ես միշտ պիտի նսալը։ Համ գործ եմ ճարել, համ էլ դե քեզ չասեմ ու մասը։ Չէ պիտի ես միշտ։ Հումար եմ խաղացը։ Հա, հումար եմ խաղացը։ Պապ, վերջի խաղներ, չէի կարա չխաղայ, դու հո լավ գիտես, դու դրա մեջով անցել ես։ Հա։ Վերջիններ։ Հոնո, Հոնո, դուզ նսատ չէի սպասի, որ ճիշտ պիս էիր։ Ինձ կտավար էլ խապես պտը գիտես։ Բիծ ճան, էլ խաղացող չկա, կարաս հանգիստ տրնես։ Հոնո, նայ, տղա մարտավարի բանքս եմ կեզի, որոշի չմերնիմ, ու, նայ, եթե հանգարծ էդ խումարը թարգես, չէ, որը երկու անգամ կրնաս ինձի բիծ ասես։ Ոնց ասես բիծ ճան։ Այսօր արդեն լիմիտը լրացավ, այ տղա երես չառնես։ Անտրամադրեք ձեզվանը։ Մի քիչ խառնեմ, Խորեն ջան, լիքը անհասկանալի հարցեր կան։ Ես ձեր մի քանի բիզնեսներով շատ լուրջ զբաղվում եմ, այդ հարցում կարող հանգիստ լինեք։ Հա, գիտեմ, բայց հաշվից սկսել է փողեր բակասել։ Ոնց փողերը բակասում։ Հա, վաղը հաշվապահից կտեսնեմ ու կհասկանամ ինչի է բակասում։ Կարամ ինչ-որ բանով օգնեմ։ Խորեն ջան, դու արայեն ինչ որ ես ասել է, զբաղվի ձեր հարսանիքի գործով, այդի կլինի իմ համար ամենամեծ օգնությունը։ Ձեզ Վանո, ժամանակի ընթացքում կհամոզեք, որ ես հավատարիմ ու նվիրված եմ ձեզ։ Կհամոզեմ, բայց մի բան էլ կա, ուզենայի Քրիսի հետ լեզու գտնես։ Գտնեմ ձեզ Վանո, ես ուշադիր կլինեմ Քրիսի, հանդեպ ու կտեսնեք ինչ կարգի տղակ դառնա։ Դա Աստված, որ օրինակ ծառա է սիրը, համոզված եմ, որ շատ շուտ լեզու կգտնեք իրար հետ։ Անպայման, չկասկացեք, Երևանից նորությունն է։ Չէ, էլ չունեմ, բայց կլինի, Խորեն ջան։
գիտեմ, որ այսքանը բավական չի բուրըն կյանքդ նկարագրելու համար, բայց ոչինչ։ Ոչ մի բանը չեմ գրելու։ Լսի այդ տականք։ Հազիվ եմ միջոցներ ձեռնարկել, որ քեզ չտանեն հենց այս շենքի բակում սատկացնեն։ Երեմյանի համար շատ մարդ է գազազած։ Հասկացար։ Այն մեկը էստեղ են, պատրաստ է հենց հիմա քեզ գնդակ արի, իմ վրա հարձակում գործելու համար։ Չէ, Գառնիկ։ Չէ, շեֆ, սրան գնդակ արելը շատ քիչ է, այն որ թողեր տանը մի հատ պատվար։ Լսում ես, այդ էլ տարբերակա։ Ինձ լսի, եթե հույսը դրել ես նրա վրա, որ պիտի ինձ ոչ մի բան չասես ու գաղութ գնաս, ասեմ քեզ, որ սխալվում ես։ Ես 10 վայրկյան ժամանակ, որոշի։ Ինչ եմ գրելու։ Ապրես։ Ես գիտեմ, որ խելոք ես։ Համել ոնց որ թե շատ ջահել ես, չէ, ցմաբան տարկվելու համար։ Բայց զգուշացնեմ քեզ, եթե փորձես խաղեր տալ, կփոշմանես 100%։ Կասես, ինչ եմ գրելու։ Միջանցքում սպասի, Գառնիկ։ Սկսում ենք սկզբից։ Ես մուր ես ինչ անես, ծնված ես ինչ թվականին, ու այդ պատմությունը գրում ես Աշոտ Պապիկյանի հետ ծանոթանալուց սկսած։ Ընթացքում ես քեզ ուրիշ հարցեր էլ կտամ, կպատասխանես։ Գրի։ Ասա, գերեզմանը բացեցիք։ Հա, շեֆ։ Ասա, ինչ կար մեջ։ Ոչ մի բան, շեֆ, դագաղ ընդհանրապես դատարկ էր։ Կեցս, Գրիգոր, դու ինչ դեմք ես։ Ու ինչ քեզ լավ ես զգում հիմա։ Ես ինձ լավ կզգամ այն ժամանակ, երբ որ պարզվի, որ բանը ամբողջ լսածքին։ Այ աստվածաշունչ կարդացած չկայացած մայստրո, արդարության համար պայքարող որևէ մեկը չի շահել։ Արդյոք Խորենն այն, հա, որ պիտի աղջկա մուսին դառնա։ Երբ աղջիկը տանս մեջ հղի անում, ա, ույն նման տղեն կուլ ա գնում, բոլորը ծուսեր մնում, տեղա։ Տես, ա, ես ասենց տեղը տեղին հագնվել եմ, որ գնամ ասեմ, Վանո ջան, ախպեր ջան, ես եմ քո տղեն, ոչ թե Հայաստանից եկած անկապ Խորենը։ Ուզում եք դիտել շարունակությունը? www.shandtv.com